հաշվին։ Եւ սրանով, ժողովուրդ, երեկ բանում, Ապարանում մի երիտասարդ է, մոտեցավ երեխայի հետ, երեխան ուզում էր նկարվի, ասում եմ՝ «Ինչ կա, ուր եք գնում», ասում է՝ «Երևան ենք գնում, երեխան առողջական խնդիրներ ունի, պիտի գնանք»։ Ասում եմ՝ «Ապահովագրությունով եք գնում», ասում է՝ «Չէ»։ Ասում եմ՝ «Ինչի՞»։ Դե, ասում է, ժամանակ չկար մտնենք, ասում եմ, երեխան էլ նեն չէր, ասենք մտել էին ընդմիջում անելու, եկավ հետս, ասում եմ, երեխու վիճակը վատ կամ նույնիսկ եթե վատ լիներ, ժողովուրդ ջան, գնացեք, ստացեք այդ բանը, հիմա ինքը գնաց, պետքա վճարի, որովհետև չեն մտել պոլիկլինիկա, չէ, տիկին Ավանեսյան, պետքա մտնեն, ուղեգիրը ստանան, գնան։ Խնդրում եմ, էս էլ ա բան, որ մենք սիրում ենք տենց անհանգստությունից խառնվում ենք, ափալ-թափալ բաներ ենք անում, բայց արդյունքում միշտ պետքա հանգիստ եւ հանդարտ բան անել, վարվել։ Եւ նաեւ երեխաներին, եւ մեր ծնողները, տատիկ պապիկները, եւ մեր սիրելի հայրիկ մայրիկները կարող են ավելի հանգիստ լինել իրանց երեխայի առողջության հետ կապված խնդիրների լուծման պարագայում։ Դուք ունեք պետություն, որը կանգնած է ձեր կողքին, որը նստած է ձեր հիվանդի մահճակալի կողքին, որտեղ դուք մինչև հիմա մենակ եք նստած։ Հիմա ձեր սիրելի պետությունը նստած է ձեր կողքին, եւ ես այդ առիթով էլ եմ շնորհավորում բոլորին։ Ես չեմ ուզում խոսել, այսինքն ուզում եմ խոսել, բայց իրական ժամանակ չկա, որովհետև ես այդ թեմաներով ժամերով կխոսեմ, որովհետև դա հաճույք է, երջանկություն է դրա մասին խոսել։ Ես կարող եմ խոսել դպրոցների ծրագրերի մասին, մանկապարտեզների ծրագրերի մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում շուրջ 80 մանկապարտեզ ամբողջ հանրապետությունում ապօրինի ձևով սեփականաշնորհված գտնվում է պետությանը վերադարձնելու պրոցեսում։ Մենք 500 մանկապարտեզ ենք կառուցում, իսկ այդ պատերազմի եռագլուխ բարեգործները մանկապարտեզները գողացել, սեփականաշնորհել են, գողացել, եւ մենք հիմա իրանց շլնքից բռնած այդ մանկապարտեզները վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Եվ շնորհավորում եմ ձեզ այդ առիթով։ Եվ էլի եմ ասում, վերջին օրերին Հայաստանում քաղաքական կյանքը լրտեսական բանա, բլոկբաստեր ա հիշեցնում։ Այն բան տեսել եք, չէ՞, լրտեսական կինոներ կան։ Լրտեսական կինոյի մեջ ենք մենք ապրում, ժողովուրդ ջան։ Հիմա պարզվում է, կալուգացի օլիգարխը օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից է։ Ես որ ասում էի, ժողովուրդ, ասում էի, որ դրանք, այդ որ ասում են միլիարդ ունեցվածք եւ այլն եւ այլն, որ ասում էի դրանք ընդամենը ուրիշների սեփականությունը, ուրիշների սեփականության կառավարիչներ են, որովհետեւ ուրիշները օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ժամանակ չունեն դրանով զբաղվել։ Շատերը դա չափազանցություն էին համարում։ Ես որ ասում էի մի մարդ կա մինչև տարվա վերջ բոմժ ա դառնալու, շատերը չափազանցություն են։ Ես կարծում եմ, որ մենք տեսնելու ենք այդ պրոցեսը եւ այդ պրոցեսը արագանում եւ հիմա միջազգային հետաքննող մամուլը տվյալ ապացույցը հրապարակել։ Այդ մարդիկ չեն էլ հերքում։ Երեկ ես ասում եմ, նույնիսկ Պետրոս Առաքյալը Հիսուս Քրիստոսին 3 անգամ ուրացավ։ Այդ մարդկանց հավատարմությունն, չնայած դա հավատարմություն չի, վախում են, բա որ ուրանան, բա որ ուրանան, երկրորդ փաստը բացվի, բա որ ուրանան, երրորդը բացվի, բա որ ուրանան, չորրորդը բացվի, ու դատի չեն տալիս։ Հեցի գործով ընկել են միջազգային արբիտրաժները, Հայաստանի Հանրապետությանը դատի են տալիս։ Ասում են, մենք ուժեղ իրավաբանական թիմ ունենք, բա ինչի դատի չեք տալիս, ինչի դատի չեք տալիս, որովհետև անհերքելի են փաստերը, եւ այդ մարդը օտարերկրյա հատուկ, չգիտեմ էլ ինչ կոչում ունի, սերժանտ ա, լեյտենանտ ա, ավագ լեյտենանտ ա, թե ինչ ա, եկել ա, ուզում ա, հավակնում ա, որ առաջնորդի Հայաստանի Հանրապետությունը։ Էլ չեմ ասում ոչ դե յուրե, ոչ դե ֆակտո, ոչ պատգամավորի թեկնածու կարա լինի, ոչ վարչապետի թեկնածու լինի։ Էլ չեմ ասում, որ մենք, ինչպես խոստացել էինք, հեցը մենք այսօր վերադարձրել ենք պետությանը եւ վերադարձրել ենք կոպեկներով, սեփականաշնորհված ա եղել, քիչ չի։ Հիմա ի՞նչ ա պարզվում։ Պարզվում ա մանկապարտեզների վրա ավել հոսանքի փող են գրել։ Մանկապարտեզի վրա ավել հոսանքի փող են գրել դրե գրպանները։ Զորամասի մեր բանակի, մենք կոպեկ-կոպեկ ենք անում մեր բանակի կարիքները հոգալու, այդ մարդիկ մեր բանակի վրա ավել հոսանքի փող են գրել եւ այդ փողը դրել են իրանց գրպանները։ Իրանց կլանի անդամ շարքային տեսուչներ կան հոսանքի, նոր ա բացահայտվել մի շաբաթ առաջ։ Երևանում 11 հատ բնակարան ունի, 11 հատ բնակարան, եւ այդ մարդիկ խոսում են բարեգործության մասին, այդ մարդիկ գող են, այդ մարդիկ թալանչի են, եւ այդ վնգունը դուրս ա գալիս, որովհետեւ ես ջարդել եմ իրենց թալանչի թաթիկները։ Եվ հեղափոխությունից հետո 6 ու մոտավորապես տարբեր բան 8 միլիարդ դոլար մենք բերել ենք, դրել ենք Հայաստանի, իրանց գրպաններից հանել ենք եւ դրել ենք Հայաստանի Հանրապետության կարիքների համար։ Եվ ես ուրիշ բանից եմ ներվայնանում, ժողովուրդ ջան, որ այսքան սարքել ենք, սարքել ենք, սարքել ենք, սարքել ենք, սարքել ենք, բայց հələ այնքան սարքելու բան կա, որովհետև իրանք այնքան են թալանել, որ 8 տարի ա վերադարձնում ենք, դե ծերը չի երևում, բայց ես մենք այս ճանապարհով գնալու ենք մինչև վերջ, եւ ինչպես ասել եմ, Սերժին, Ռոբերտին եւ Կալուգացուն եւ բանին, Գագոյին, ոնց որ իրանք եղել են երկու բոթասի մակարդակի, մենք իրար հետ իրանց պետք է հասցնենք երկու բոթասի մակարդակի, որ իրանք երկու բոթասով յոլա գնան եւ դա լինի իրանց բարեկեցության բարձրակետը։ Ավելին ասեմ, մենք վերջերս Կոտայքի նախկին մարզպետ Գագիկի փեսա Կարապետ Գուլոյանի դղյակը վերադարձրել ենք, բռնագրավել ենք։ Հիմա դա պետական է, հիմա դա իրանցը չի, հիմա ձերն է, ժողովրդի դեմս Հայաստանի Հանրապետության կառավարության։ Բայց առաջիկայում շատ ավելի մեծ իրադարձություններ են սպասվում։ Ինչպես ես 2021 թվականի նախընտրական արշավի ժամանակ խոստացա, որ Հայաստանի Հանրապետությունը բաժնեմաս կունենա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, եւ դա արդեն սեպտեմբեր-հոկտեմբերին, հունիսին ասցի, սեպտեմբեր-հոկտեմբերին տեղի ունեցավ։ Եվ իմիջիայլոց 2018 թվականից 2025 թվականը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 300 միլիարդ դրամ ավել փող ա վճարել պետական բյուջե։ 300 միլիարդ։ Այդ փողերով ա, որ մենք առողջության ապահովագրություն ենք անում։ Այդ փողերով ա, որ մենք թոշակ ենք բարձրացնում։ Եվ առաջիկայում ես ասում եմ, որ Արարատ ցեմենտ գործարանը նույնպես որպես Գուլոյան, Ծառուկյան կլանի կողմից ապօրինի յուրացված գույք կվերադարձվի Հայաստանի Հանրապետությանը եւ կպետականացվի, կազգայնացվի։ Վաղը Արարատում ենք լինելու, ի դեպ, Արարատ ցեմենտի բոլոր աշխատակիցներին հրավիրում եմ մեր հավաքներին, այդ մեծ իրադարձությունը իրար հետ նշելու։ Եվ իմիջիայլոց էլի բարեգործության մասին։ Այնտեղ դրվագներ կա եւ ես կարծում եմ կապացուցենք, որ հարկերի, միլիարդավոր դրամների հարկեր են թաքցրել։ Բոլորը, բոլորը։ Եվ այդ բոլորը, Ջորջ ջան, ծավալը մեծ է գողացածի։ Ծավալը մեծ է։ Եվ կամա, եւ ինչքան էլ արագացնենք, դեռ երկար է տևելու։ Զինվեք համբերությամբ, չի լինելու, որ առաջիկա շաբաթ կիրակի օրը մենք արսենք, որովհետև դա մի տոպրակ չի, մի սամասվալ չի, մի ավտոբուս չի, ոչ է 25 գրուզավիկ ա, որ բերենք կանգնացնենք, ասենք էս ա։ Դա շատ խոսքը միլիարդների մասին է, եւ այդ բոլոր միլիարդները դառնալու են այս երեխեքի բարեկեցություն։ Ես ձեզ դա խոստանում եմ, բայց սա մենակ խոստում չի, սա կատարվածի, այսօր տեղի ունեցողի տրամաբանական շարունակությունն է։ Հաջորդը, հա, հիմա էլի այդ լրտեսական բլոկբաստերի շրջանակում հիմա պարզվում է, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը մենք կարող ենք հանգիստ անվանել լրտեսական եռագլուխ կուսակցության։ Դե ՀԿ ղեկավարը ավելի ցածր կոչված, եթե ասենք Կալուգացին լեյտենանտ է, բանը այդ Գագիկը ենթադրում եմ կամ եֆրեյտոր կամ սերժանտ, այդ մակարդակի, որովհետեւ, հա, ճիշտ եմ, իմիջիայլոց, իմիջիայլոց, սա շատ կարևոր հարց է, որին մենք պետք է անպայման խորանանք եւ անդրադառնանք։ Եւ այս երկրորդը, այս երկրորդ հատվածը, դուք հիշում եք 2023 թվականին մամուլում հայտնվեց հրապարակում Ռոբերտ Քոչարյանի ձայնային հաղորդագրությունը, որով ինքը օտար լեզվով, օտար երկրի ներդիմում, ասելով, որ դուք ինձ մտցրել եք քաղաքական դաշտ, հիմա ես վատ վիճակում եմ, խնդրում եմ ինձ դուրս բերեք քաղաքական դաշտից։ Այն ժամանակ իրանք ասացին դա կեղծ է, արհեստական ինտելեկտով է սարքած։ Ես այն ժամանակ կոչ արեցի, որ հասարակական կազմակերպությունները ձայնագրությունը փորձաքննության ենթարկեն։ Բայց չենթարկեց ոչ մեկ փորձաքննության։ Հիմա ես ասում եմ հետեւյալը. ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ երաշխավորում եմ, որ այդ ձայնագրությունը իսկական է եւ օրիգինալ է։ Եւ այդ մարդը ազդեցության, դա դրա ապացույցն է, ազդեցության գործակալ է։ Իրանք երեքն էլ այլ երկրի շահերի ներկայացուցիչ են։ Ընդ որում, երկիրը, որի մասին խոսում ենք, մենք շատ հարգում ենք, սիրում եւ գնահատում ենք։ Բայց այնուամենայնիվ մենք չենք կարող մեր երկիրը պակաս սիրենք, քան ուրիշ թեկուզ ամենասիրելի երկիրը։ Եւ մենք պարտավոր ենք հանգիստ, բարեկամաբար, ընկերական, հետեւողական լինել մեր շահերի պաշտպանությանը։ Բայց սիրելի ժողովուրդ, այս ինչ որ ասացի, այդ ամենը իհարկե շատ կարեւոր է, բայց ամենակարեւորը չի։ Ամենակարեւորը այն է, եւ սա իմ հիմնական ուղերձն է, եւ ես եկել եմ այդ առիթով ձեզ շնորհավորելու, որ ի վերջո Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է խաղաղություն, եւ ես ձեզ բոլորին շնորհավորում եմ խաղաղության առիթով։ Եւ առաջիկա ընտրությունների ամենամեծ արդյունքը եւ ամենամեծ հարցը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետության ժողովուրդը արդյոք տեր է կանգնելու խաղաղությանը։ Ընդ որում ասել եմ եւ էլի ասում եմ, սա ես բոլոր տեղերը չեմ կրկնում, բայց բոլոր տեղերի համար են կրկնում։ Սա ասում եմ մեկ ընդմիշտ, բոլոր ժամանակների համար։ Այս նախադասությունը տասնյակ անգամներով ասել եմ, եթե ոչ ավել։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը երկրի տերն է։ Ես Հայաստանի Հանրապետության ժողովրդի ծառան եմ։ Որ պահին ժողովուրդը ուզենա իր ծառային ազատի աշխատանքից, ինքը կարող է դա անել։ Ցանկացած պահի։ Ես ասել եմ, դա ես երբեք չեմ կապել հենց ընտրությունների հետ։ Ես ասել եմ, ժողովուրդ, որ պահին դուք ինձ ցույց դնեք, որ չեք ուզում, որ ես լինեմ Հայաստանի վարչապետ, նույն պահին ես չեմ լինի Հայաստանի վարչապետ։ Հիմա առաջիկա ընտրություններում դուք ինչ որոշեք, ժողովուրդ, ինչ որոշեք, ընդ որում 2018 թվականից էս կողմ մի քվեաթերթիկ Հայաստանի Հանրապետության ժողովրդի մի ձայն չի եղծվել եւ չի կեղծվել։ Գիտեք ինչի՞։ Որովհետեւ այդ թեման ինձ համար շատ կարևոր թեմա է, որովհետեւ ես միշտ ինձ հարց եմ տալիս, ասում եմ, Աստված որտեղ է։ Ես հավատում եմ Աստծու գոյությանը։ Եվ միշտ ինչ հարց եմ տալիս, ասում եմ, Աստված որտեղ է։ Եվ այդ հարցի պատասխանը առաջ սկզբնական շրջանում այն էր, որ Աստված մեզնից յուրաքանչյուրի մեջ է։ Բայց Աստված շատ մեծ է մի մարդու մեջ տեղավորվելու համար։ Եվ հետևաբար իմ ընկալումն այն է, որ Աստված ժողովրդի մեջ է։ Աստված ժողովրդի մեջ է։ Եվ հետևաբար ժողովրդի ձայնը կեղծել, ժողովրդի ձայնին կպնել, ժողովրդի կամքին կպնել, կնշանակի կեղծել Աստծո կամքը։ Դա մենք, դա ես երբեք չեմ արել եւ երբեք չեմ անի։ Հետևաբար ձայն բազմած, ձայն Աստծո տրամաբանությամբ որոշողը դուք եք, ժողովուրդ։ Բայց որպես մի մարդ, ով վերջին 8 տարին ձեր թույլտվությամբ առաջնորդել է Հայաստանի Հանրապետությունը, ես ինձ իրավունք եմ վերապահում ձեզ բոլորիդ կոչ անել, խնդրել, հորդորել, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Համոզիչ չի ինչու։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է հասկանալ, թե ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև այդ քվեարկությունը ինքնանպատակ չէ։ Իսկ քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Ախթալային, Ալավերդին, Լոռու մարզին, Երևանին, Հայաստանին, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ընդ որում, մեզ հիմա շատ մտահոգում և անհանգստացնում է հետևյալը, որովհետև նոր գործընկերների հետ էլ ենք խոսում ավտոբուսում։ Մարդիկ հիմա շատ են մեր գործընկերների հետ շփվելիս ասում են, որ ժողովուրդը ասում է, դե Նիկոլը ընտրվելու է, Նիկոլը ընտրվելու է, Նիկոլը ընտրվելու է, համաձայն եք։ Ինչքան եք համաձայն։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ մի հանգամանքի վրա։ Եթե մենք տենց կրավորականով, որովհետև հայերենում սեռ կա, չէ, կրավորական սեռ, ընտրվելու է։ Կրավորական սեռը միշտ արտահայտում է այն գործողությունը, որի սուբյեկտը, այսինքն ով որ գործողությունը անում է, ուրիշն է, կամ առնվազն անորոշ է, այսինքն ընտրվելու է, այսինքն ինչ որտեղ ինչ որ գործողություն է տեղի ունենալու, որի արդյունքում տեղի է ունենալու մի ուրիշ բան։ Ես ուզում եմ մենք բոլորս հստակ արձանագրենք, թե ով կլինի Հայաստանի Հանրապետության վարչապետ հաջորդ 5 տարում, կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, և ով է այդ մարդը։ Եվ այդ մեկ մարդը դու ես, և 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 այդ մեկ մարդը դու ես։ Էլ ով կա այդ մեկ մարդկանցից, ես ուզում եմ տեսնել այդ մարդկանց ձեռքերը բարձրացրած, ով կա այդ մարդկանցից։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Ախթալային, Ալավերդուն, Լոռու մարզին, Երևանին, Հայաստանին, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ բոլորիցդ, բայց ուզում եմ ձեզնից էլ ներողություն խնդրել, ժամանակ չունենք արդեն, պետք է շատ արագ գնանք, որ ուրիշ տեղեր էլ սպասեցնել չտանք։ Այստեղից մի քիչ ուշացանք, ես ընդհանրապես չեմ սիրում, որ որևէ տեղից ուշանում եմ, մարդկանց սպասեցնել և այլն, իմ տրամադրության վրա դա շատ նեգատիվ է ազդում, շատ վատ եմ զգում, անհարմար եմ զգում, այնպես որ ավելի լավ է ներողություն խնդրեմ շուտ գնալու համար, քան ներողություն խնդրեմ ուշացնելու համար։ Լավ եղեք, շնորհակալ եմ։